33 408 216 գրակ։ Հա։ Ես գրում եմ անընդհատ, հորինում եմ կերպարներ, բայց միշտ կիսատ, գրում եմ նրանց մասին, բայց քեսից հոգնում եմ, չեն ծախվում իմ գրքերը, ես կատաղում եմ իմ տաղանդը, կարար դառնար աղան, ես չեմ ուզում բոլորի պես սպասեմ վաղվան, բայց էլի նոր կերպարներ եմ հորինում, ու նրանց կյանքը էլի չի շարունակվում, էլ չեմ գրել ու զզվել եմ բոլորից ու նորից, ասում են չի ծախվել ոչ մի հատ իմ գրքերից, պարկեր ինձ իմ գործընկերը մի տհաս սանտաղան, հիմա հարուստ դարել գրելա գիրք ընդամենը մի հատ, իսկ ես գրել եմ ամեն ինչի մասին, տվյալներով հավաստի գրիչս կփաստի, ու ինչպես նավաստին, որ կախվելա բալաստի, ես էլ չեմ հավատում, որ ցամաքը ինձ կհասնի, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, նատանը նստած հանգիստ գրում էր նոր գիրք, գիշերեր ուշնամատած զբաղուտում էր թարմ միտք, ամեն ինչ շատ հանգիստ էր ու լուր էր, մեկ էլ է դերության մեջ տակում են դուրը, դե բաց ու բացատրի ինչի կիսատ մնաց, չկայացած հեքիաթը քո հորինաց, դու ինձ հիշում ես, հա, մեջի հերոսն եմ, դու ինձ տվել ես կյանք, գրել ես խոսքեր, ու հենց այդ վարկյանին մոռացար այդ գիրքը, ու սկսեցի նորը, հեսա գալու է ինքը, հաստատ կիսատ ես թողել քո հերոսի կյանքը, նրանից զգուշ եղի, ինքը տականքա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, գրողը զարմացած, մի պահ չհավատաց, որ նոր խոսում էր իր հետ կերպարն իր հորինած, ու փորձում էր հիշել այդ պատմությունը հին, ու ներս մտավ մի նոր կերպար առանց զանգի, բարև ձեզ, արդյոք հիշում եք ինձ, Արտյոմ, ով աշխատում էր զավոդում մանտյոր, բայց չգիտես ինչի միամիտ մի օր գժվեցի, ու ընտանիքիս անդամներին հերթով կտրտեցի, ու կանգնել եմ հիմա, կարծես լինեմ հիմա, չգիտեմ ինչ են անելու ինձ դրա համար, շատ անհարմար եմ ես ինձ զգում, շատ անհարմար, ասա ինձ վերջը, թե չկլացի քո մաման, նստած գրումը արագ-արագ իզատ թողած գրքերը, իսկ շուրջը նստած խոսում են գրքի հերոսները, մինչև լույսը բացվեց նա ավարտեց, տեսավ մենակը մնացելու հանդարտվեց, էլ չեն տանջի ինձ հանգիստ ծխեց այգում, նոր վերջացած գրքերն էլ տեղադրեց կայքում, գնաց պարկեց քնեց հանգիստերու հոգնած, ուզում էր ուշ հավաքի գա ու շարունակի, արթնացավ աղմուկից, կարծես դուրն են թակում, վերկացավ գնաց տեսնի թե ինչ է կատարվում, դրան դիմաց կանգնած էր ուրախ դեմքով ընկերը, վաճառվել են այսօր քո բոլոր գրքերը, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան, եթե ձեռքիդ կապանք կա, մի օրինի կերպարներ, նրանք մի օր դեմ կառնեն, մի նկարի ապագան,